Շնորհակալություն։ Այս երկը, որը պիտի երկեմ սիրելի ժողովուրդ մեր բոլոր նահատակների համար։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մեր սիրելի Հարութին։ Իսկ այժմ մի քիչ պետք է գրականություն կամ ավելի ճիշտ պոեզիա լսենք, բայց այսօր իր առաջին ելույթը պետք է ունենա իմ աշակերտուհիներից մեկը, որ շատ երկար չենք աշխատել միասին, բայց հետաքրքիր մի բան է պատրաստել մեր շատ սիրելի Ժենյա Սուրենցը, որ այս երեկո ձեզ պետք է ներկայացնի։ 16 տարեկան աղջիկ է բեմ բարձրանալու և կատարելու է հայերենով ու անգլերենով միաժամանակ։ Նա պետք է ներկայացնի Վիլյամ Սարոյանի ստեղծագործություններից մի հատված անգլերենով և հայերենով։ Ուզում եմ հրավիրել մեր սիրելի Ժենյային բեմ և ուզում եմ ձեր ջերմ ու տաք վերաբերմունքը տեսնի ես հայուհին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայերենով պիտի ձեզ համար արտասանի և ձեր ոգեշունչ ընդունելությունից պիտի ոգևորվի ու շարունակի միշտ բեմ բարձրանալ, որտև ես ուզում եմ ինձնից հետո էլին են մեր ջահելները, որ այդ համարձակությունը ունենան հայ պոեզիան բեմահարթակից հնչել մեր Ժենու ջան, ուժըտ տեղը, համարձակությունըտ տեղը, ելույթ է ունենում Ժենյա Սուրենցը, խնդրեմ, ծափահարություններ։ Go ahead, destroy this race. Let us say it is again 1915 and there is war in the world. Destroy Armenia, send them from their homes into the desert. Let them have neither bread nor water. Burn their houses and their churches.
See if they will not live again. See if they will not laugh again. See if the race will not live again when two of them meet in a beer parlor 20 years after and laugh and speak in their tongue. Go ahead, see if you can do anything about it. See if you can stop them from mocking the big ideas of the world, you sons of bitches. Just a couple of Armenians talking the world. Go ahead and try to destroy them. Փորձեք կործանել այս ցեղը։ Ասացեք դարձար 1915-ն է, ու աշխարհի աչքը պատերազմի ծխով բռնված։ Կործանեցեք Հայաստանը, տեսեք պիտի կարողանաք։ Իրենց տներից քշեցեք անապատ։ Մի մոռացեք ձեռքներից խլել ճամփի հացն ու ջրի վերջին ումպը։ Կրակի տվեք իրենց ու իրենց Աստծո տները։ Տեսեք նրանք դարձար պիտի չապրեն։ Տեսեք ցեղը դարձար պիտի չհառնի։ Եվ նրանցից երկուսը 20 տարի հետո հանդիպեն ու ծիծաղեն իրենց մայրենի լեզվով։ Ճանաչեք, տեսեք, պիտի կարողանաք շունշանորդիներ, նրանց արգելել, որ չծաղրեն ձեր մեծ գաղափարները, որ աշխարհում երկու հայ չխոսեն իրար հետ։ Փորձեք ջնջել նրանց։ Սևակ, քիչ ենք, բայց հայ ենք։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք երադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք, Արարատ ունենք, և որ այստեղ է Բարսիկ Սևանում երկինքնիվ ճիշտ պատճեն ահանում, պարզապես Դավիթն այստեղ է կրվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք շայռից վան կերտել, քարից շինել ձուկ, մարդ սարքել կավից, ուսուցման համար և աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին, մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում, մենք մեզ ոչ մեկից չենք երադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում երբ եղել ենք շատ ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել ուրիշ մեկ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկի, դարեր են եկել ու դարեր անցել, իսկ մենք ոչ մեկի վրա չենք բռնացրել, եթե գերել ենք լոկ մեր աչքերով, եթե տիրել ենք լոկ մեր ձիրքերով, եթե իշխել ենք գրքերով միայն, իսկ եթե ճնշել վերքերով միայն, պարզապես մահն էր մեզ սիրահարում, իսկ մենք ինքնակամ նրան չենք տրվել, իսկ երբ ստիպված մեր հողն ենք թողել, ուր էր որ եղել, որտեղ են հասել, անջինչ հետքեր ենք ամենուր թողել, ճանաչել ենք միշտ ամենքի համար, շինել ենք կամուրջ, կապել ենք կամար, ամենուր հերկել, հասրել, բերքել, ամենքին տվել միտք, առած, երկել, պաշտպանել նրանց հոգևոր ցրտից, ամենուր թողել մեր աչքից հոլանք, մեր հոգուց մասունք ու նշխար սրտից, մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել, ու բարեկամի դառնալ աչքից դուրս գար մեզ արած լավության տակից, մեկի փոխարեն 10 ադուցելով հոգուտ, արդար և արեգակի քվյարկել կյանքով, ոչ միայն ձերքով, իսկ եթե ցանկան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխան ու կրակ մարել, իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վարկերոն, և գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ են հարգելով, մենք մեզ ոչ մեկից չենք երադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք, պիտի լինենք ու դեռ շատանանք։ Մեր հայ ժողովրդական երգի լավագույն կատարողներից մեկը այժմ պետք է բեմ բարձրանա, բայց մինչ այդ, ուզում եմ ողջունել, տեսնում եմ քավորի սեղանին են, դիմացին են հասնակավորի սեղանին են, նստած են մեր համայնքի կարգառու ներկայացուցիչները, ուզում ենք ողջունել նրանց բոլորին և ցանկանալ, որ լավագույնս ծառայեն մեր համայնքին և մենք բարի գործերով հաստատենք մեր անունը, պատիվը, հայի